Այսօր ցեզի ցույց տամ դրամբյաններից մնացած շենքերից։ Օրինակ ես մեկը Բարելուսի շենքն է, ուրոշտի մեջ հայտնի Գյումրի ռեստորանը, որը էլի կոմունիստական կարգերը հաստատելուց հետո խլել են տերերի ձեռից, էլի ինքը օգտագործվել է վատ նպատակների համար, ԵՆԿՎԴ-ի շենքն է եղել, այստեղ էլ շատ դաժան բաներ են կատարվել, հիասքանչ ճարտարապետություն ունի, չքնաղ տեսարանը, ամեն մի դետալը։ Ինքը ուրեմն Շիրազի փողոցի վրա է ու վարդեդած փողոցի խաչմերուկին։ Դրամբյաններին պատկանող շենքերից նաև ես մեկն է, որը կոմունիստական կարգերը հաստատվելուց հետո էլի խլել են մարդկանց ձեռքից, ինքը դարել է դատարան։ Իրանք գիտեք ինչով են հատկանշական, որ կնայեք շենքերին, ճարտարապետական լուծումները իրար ահագին նման են, նույնիսկ վերեկը նախշեր կան, որոնք կրկնվինգը մյուս շենքերի վրա, այդպես կարելի է տարբերել իրանցից մնացած ժառանգությունը։ Մի հաջորդն էլ ցույց տամ։ Այս շենքը հիմի Նիկոլայոս Տիգրանյանի անվան արվեստի դպրոցն է, ես էլ է դրամբյաններին եղել, ես էլ որ կնայեք ճարտարապետական լուծումներով նման է մյուս իրանց շենքերին, հիմի ցեզի մյուսն էլ ցույց կտամ։ Հաջորդ շենքը, որը էլի դրամբյանների անունի հետ է կապված, այս շենքն է, որը գյումրեցիների շրջանում հայտնի է օժիտի շենք անունով, ինքը տարբեր ժամանակ շինարարական տարբեր ձևափոխությունների է ենթարկվել, օրինակ այս մասը, արևը խանգարեք, այս մասը նոր է կառուցված եղել, ուրեմն շենքը դրամբյանները օժիտ են տվել իրանց աղջկան Ջավահիրին, որն էլ եղել է Գյումրու առաջին ընդրովի քաղաքապետի կինը, այսինքն վերևը ապրել են, ներքևը իջել են կորձը։ Շատ սիրուն շենք է, էլի ճարտարապետական լուծումներով նման է իրանց մյուս շենքերին։ Ես էլ ես կողմից, շատ սիրուն շենք է, հին նկարների մեջ է լահագին սիրունը, ճիշտ է կողքից նոր-նոր բաներ են ավելցել, կան նաև ճարտարապետական տեսքը աղավաղող շինություններ, բայց ընդհանուր տեսքը կզգացվի։ Ու դրամբյաններից իմ գիտեցածս վերջի շենքը, իհարկե եթե դուք գիտեք էլի իրանց պատկանող շենքերից, կրնակ կոմենտների մեջ գրեք, երբ ամ հաջորդ անգամ կնկարեմ, այս չքնաղ տեսքով շինությունն է, ես իրա մեջ ներել եմ, ժամանակին նկարահանել եմ, մեջը մի ադամ տատիկ կաբրեր, իրան եմ նկարել, մեջը շատ հետաքրքիր է, իրերն էլ մնացել էին հին, չեք պատկերացնի ինչքան բաներ, ու որ կնայես ճարտարապետական տեսքին, ինքը մյուս իրա դրամբյաններին պատկանող մյուս շինություններին իրա ճարտարապետական լուծումներով ահագին նման է, նախշերը, բաները, օրինակ են նայեք ֆասադը, այն բանին էլ է նման, Գյումրի ռեստորանին էլ է նման։ Վերջ, ես սկսանը գիտեի դրամբյաններից, եթե դուք գիտեք էլի դիակսեմ տագը նշեք կոմենտների մեջ, որ տամ նայեմ Գյումրին մանրամասն հետազոտելու նկարելու բան է, քաղաք է, ժողովուրդ ջան, հազարից ավել պատմական նշանակության բան ունի, հուշարձաններ ու շենքեր ունի։ Վերջ, հսկանը բաժանորդագրվեք, լայքեք, տարածեք, ակտիվ եղեք, ինչի համար շնորհակալ եմ, ու գրեք թե հաջորդը որտեղից նկարենք։